Ինչու ես զգում, որ անտարբերություն կա իշխանությունների կողմից։ Նրանք ոչ մի բան ու չեն ենթարկվում, չեն գալիս հարցնում, ոնց են, ոնց չեն, արդեն 11 ամիսը գանվածը մանգոնու վրա, բանը, պետության կողմից անտեսվածը, իրանց կողմից ոչ մի աջակցություն չունեն։ Հունվարի 28-ին վիրավորվեցի, բերեցին հոսպիտալ։ Ապրիլի ապրիլին հեկուս վիրավորվել են, բերել են հոսպիտալ։ Սերյան Օհանյանը եկավ, ասես որ ոչ մի բանի կարիք չենք ունենա, ամեն ինչ լավ արել, բայց այսօր որ ոչ մի բան չկա, ոչ մի բանով մեր պետությունը մեզ չի օգնում։ Այդ մի այցելությունն է եղել ու այլևս ոչ մի հետաքրքրություն, ոչ մի Օհանյանի կողմից, բայց մենք հազա վարչապետը, նախագահը, ինչ են գիտեք էստես։ Վիգեն Սարգսյանը։ Վիգեն Սարգսյանը։ Ոչ մի այցելություն, ոչ հետաքրքրվել, ոչինչ չեք զգում։ Հետաքրքրվել չեմ կարասը, հետաքրքրվելը չի հետաքրքրվել, բայց ինքը չի այցելը։ Թե ինձ թե Զարգարյան Ավետիսը։ Հանակի օրն էր, այ ասենք ոչ մի օր, ոչ մի օր, հա, ոչ մի օր, 90,000 դրամի թոշակ ստանի, 90,000 դրամով ես երեխան սպայեմ ես, այդիդ գումարա որ տալիս են, մենք էլ ծնողն ոչ մի հատ չենք աշխատել, ամբողջ ճանապարհը սեզոն ստեղ եկել է, երեխա դերցուն եք դնում, ոչ մի աշխատանք չունեմ, ոչ կարողանում եք ձեր գործով զբաղվել, ոչ մի բան չեմ կարողանում, ես ձեզ ուրիշ չեմ բարկանեմ, որ լեգալ եմ գումարը, շաբաթը 100,000 ինձի գումար է դա բուժման համար, բուժման համար չէ, սնունդ եմ զդառնեմ երեխիս, հա, ինչը մենք ենք շաբաթը բամպերսը, հա, ամեն ինչ շաբաթը 100,000 դրամ ու մենք վիճակի չենք, այսինքն այն որ պետությունը հոգ է տանում զինվորի մասին, դա սին խոստումները եւ ուղակի թղթի վրա գրված, իրականում չեք զգում ոչ մի, թղթի վրա գրածա, բայց մենք ոչ մի բան չենք տեսել, ոչ մի բան, բացարձակ պետության կողմից ոչ մի բան, անկախության օրն եկավ սեպտեմբերի 21, դու ասեմ նա երեխայա, կան մի հատ քաղցը եկան, գիտան քաղցը տնենք, մի հատ մենք դուխ տանք, եկա բանակի օրը, ուշադրություն դարձնենք մեր ոչ մեկը դեր անտեսված չէ բոլորի կողմից, որպես իմ կողմից հարգված եղել անայի բաշխանը, ես շատ գոհեմ իրանից, իր ամեն աջակցության համար ես իրան շատ գոհեմ, ես որտեղ նստեմ ունեմ անայի բաշխանան տալսեմ, ասեմ անայի բաշխան, բա զինվորի 25-ամյակն է, դու չգաս նա տես երեխուն ասես մալատեց, որ ես ձեր հայրենիք եք պահան, հպարտանում եմ ձեզանով, այսօր մենք ենք մեր երեխա պատերազմի ամանը, որի մեր երեխեն առաջի կարգի հանում դա, դերին մեր գովարդային, մեր խոստային ասին մանգատ ես տղաց, այսինքն խնդիրը միայն ֆինանսական մասը չի, նաև վերաբերմունքը որ չկա, իհարկե վերաբերմունքը կարան դնենք մի կոմիլը, թոչգանը կան, բայց ապահով են ֆինանսով, որովհետև արդեն այդ նեղությունը մենք քաշում ենք, են վիճակի չեն, որ օրոգներս օրեկան էլ գալիս գնում, արդեն օրեկան չի գալում գնում, գալիս է երկորը, երեքորը մեկ, այ ինչ է ձեզ անհրաժեշտ, ինչ պետք է անի պետությունը, որը չի անում, ես պետությունն ինչ արլավոր, ես երեխուն դու երգից անի դուրս մի րոպե, ես քնդրեմ, այսինքն բուժում է նախ պետք դրսում, դու հետո դու դրսում բուժվի մեր, ես հաստատ որ եղբայրն եմ, 11 ամիսած դեր իրավունքը, խոսք է տվել մեր Սերյան Օհանյանը, մեր զինված ուժերի նախագահ ապրել 8-ով, այո, ձեռը ձեռին դրել է, ասել է Ռոլանդիկ ջան, ինչքան վիավոր եղել են հոսպիտալում, որ դու ոչ մի պրոբլեմ չունեք, այդ պրոբլեմի մեջ ով այդ երեխեքը դուրս եկա, մի անգամ չաջակցեց, մի հատ չտեսավ, իմանան ոնց են, ոնց են, ոչինչ, շատերը բուժվան գնացին, ես հովատրության ոնց որ ես երեխեն ավայրայի տակ ընկած լինի, անտեսված լինի պետության կողմից, մեր դաժե թազա այսօր մեր զինվատուժերի նախագան նախարարը Վիգեն Սարգսյանը, Վիգեն Սարգսյանը ոչ մի աջակցություն իրանց կողմից չկա, թե այս հարցը ոնց են իրանք քվեարկան, ոնց են անում, ինչ են անում, դու զբաղվում ես հարցով, երբ լրագրողները դիմում են, ասում են որ այլ երկրներում հնարավորություն են մանգալ տեսնեն ինչքանով կարող են օգտակար լինել զինվորին, առայժմ դրա համար է ժամանակ ձգվում, համենայն դեպս այդպես են պատասխանում, իրանց ասած բարերն են, մենք քվեարկության մեջ ենք, 11-ը ոնց կարելի է այս հարցը քվեարկության մեջ դնել, ասենք որ ես երեխեն 12 հատ վիրահատություն ասած ողնաշարի խնդիր ունի, ամեն երկիներ մենք ունենք, ամեն ռեկավարությունը,
Դոնդը հետաքրվում են, քիչ են հետաքրվում։ Չէ, հիմա ասում են, որ այդ հետաքրվելու փուլն է։ Մենք հետաքրքրում դրա համար։ Հա, փողի համար։ Ես փողեն ա ապացելու դրա համար էլ այսօր, որով սենց զինվորները ոնցյալ որ որյանց երկինն են պաշտպանել, չեն ուզում հետաքրքրեն զինվորներով, սաղ են, մեռած են։ Երկու ամիս կես ծառայող եղե, որս կան բանի մա Հուայի չի բանակնացը ապրիլի 4-ից սկսած իրավորվում, անուշադրության են մասնվել, հենց մենակ թեկուս է, որի մեր խնդրի անտեսել են, չեն կարի, չեն հարցնում, մենակ էլ շատ ցավալի է մեր համար։ Եսի մեր վերջ, եսի մենք անտատ դիպողոչ։ Նամակ են, հա։ Ում հետ։ Արմեն Մուրադյանն չի չեմ Բայց ես այդ պատասխանը չեմ ստացի, ես այդի փոշտով չեմ ուղարկի, որ ասեմ ամի անցիտոն ուտեղը։ Ես մեզ մարդու հետ եմ ուղարկի, որ ինքը անձամբ իրեն հասնի։ Ու հերոս համար է։ Բայց այսօր որով ոչ մի բան։ Ոչ մի բան, անտեսված է։ Այդ էլ միակ ուղման նշանակում է, որ ես անտեսված եմ։